Մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի մարդու իրավունքների պաշտպան, Իմ քայլական Վաղարշակ Հակոբյանը գայթակղությանը չտրվեց, բայց հունից հանեց անգամ հավասարակշիռ Արման Թաթոյանին։ Հակոբյանը դժգոհ է նրա 2019-ի զեկույցից։ Օմբուդսմենի կինը իրավատերը ձևակերպումը Հակոբյանի սրտով չի։ Սա ինչ արտահայտություն է Թավշյա հեղափոխություն արած Հայաստանում։ Այս ձևակերպումը ոչ տեղին էր, եթե դուք այս ձևակերպմամբ կարդայիք զեկույց 20-րդ դարի 20-30-ական թվականներին որևէ խորհրդարանում, սա կլիներ ընկալելի։ Հակոբյանի ելույթը անգամ թիմակիցներին զվարճացրեց։ Լրջացան, երբ Իմ քայլականը անցավ ավելի գլոբալ խնդիրների։ 2018-ին հանրապետական կանանց վրա բարոյական ճնշումներին լուր հետևած այսօրվա իշխանականը զայրացած է, թե Թաթոյանը զրո վերաբերմունք է դրսևորում, երբ այսօր իր թիմի կանայք տերորի են ենթարկվում։ Եվ իշխանության մեջ գտնվող առանձին մարդիկ ամենօրյա ռեժիմով ենթարկվում են տերորի, ամենօրյա ռեժիմով ենթարկվում են հոգեբանական բռնության, էլ չեմ ասում կանանց մասին, ինչեր են խոսում, ինչեր են ասում, ձեր գործունեության մեջ երկակի ստանդարտներ եմ տեսնում։ Ինչպես է լինում, երբ դուք կայծակնային արագությամբ արտահայտում եք ձեր վերաբերմունքը այս ամբյոնից հնչեցրած մեր գործընկերոջ տեքստի նկատմամբ, բայց խորքային գնահատական չեք տալիս ստեղծված իրավիճակին։ Ինչ է հակառակ կողմը իր համար նստած հաց ու սոխ էր ուտում, և մեր գործընկերը եկավ և վիրավորական տեքստ հնչեցրեց, ես ձեզ խոհեմության, անաչառության և իրավիճակը ավելի խորքային նկարագրելու կոչ եմ անում։ Խոհեմության անաչառության կոչ արեց Թաթոյանին, երկու գնահատեց զեկույցը ու իջավ ամբյոնից, իսկ տեղից ընդվզեց, երբ Նաիրա Զորաբյանը պատգամավորին պատմեց Թավշյա Հայաստանում ընտանեկան բռնության ենթարկվող կանանց մասին։ Իրենք իրենց իրավունքները չգիտեն և իրենք վախենում են դիմել և ես ձեզ չեմ անդրադառնում, ես խնդրում եմ, ես ձեզ չեմ անդրադառնում և Եկին Զորաբյան, շարունակեք, Դալիճում պահպանեք աշխատանքային մթնոլորտը։ Ես ընդհանրապես ձեզ չէի անդրադառնում, ես խոսում եմ Երևանից կանանց փորձել տարանջատելու մասին և խնդրում եմ ձեզ մի ոգևորվեք, բացարձակ մի ոգևորվեք։ Վաղարշակ Հակոբյանը ցուցադրաբար դուրս եկավ դահլիճից, Արման Թաթոյանը եզրափակիչ ելույթի ժամանակ դիմեց երիտ պատգամավորին։ Պատգամավոր Վաղարշակ Հակոբյան, ուրեմն պարոն Վաղարշակ Հակոբյան, չհամարձակվեք մյուս անգամ ձեր ձայնը բարձրացնել մարդկային վրա, մյուս անգամ չփորձեք իշխանական դիրքերից խոսել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հետ և մյուս անգամ չփորձեք սպառնալ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին, կան իրավական պատասխանատվության բոլոր մեխանիզմները, ավելին դուք նույնիսկ չեք տիրապետում, որ մարդու իրավունքների պաշտպանը չի աշխատում կանոնադրությամբ, ես ձեզ քննարկելու ոչինչ չունեմ։ Վաղարշակ Հակոբյանի թիմակիցները փորձեցին թուլացնել արվածությունը, հիշեցնելով 2018-ի իշխանափոխության օրերին Թաթոյանի ահռելի աշխատանքը, նրա միջազգային գործունեությունը։ Որպես ազգային ժողովի նախագահ, անկեղծ ասած, նաև անընդունելի եմ համարում ձեր թույլ տվեք ասել անհանդուրժող վերաբերմունքը պատգամավորներից մեկի կամ մի քանիսի դիտարկումների և ելույթի նկատմամբ, և այնուամենայնիվ դուք պետք է ավելի հարգալից լինեք ազգային ժողովի պատգամավորների նկատմամբ։ Նիստը ավարտվեց, Թաթոյանին Իմ քայլականները ուղակի մեջ առան, զրուցեցին, անգամ ծիծաղեցին ու ճանապարեցին։ Օմբուդսմենին սիրաշահողների մեջ չէր Վաղարշակ Հակոբյանը, նա արդարանում է, թե սպառնալու միտում չի ունեցել, պետք է կարողանա լսել քննադատություն, ասում է մի պատգամավոր, որի թիմը հարկ եղած դեպքում բռունցքներով է լրացնում ընդդիմադիրներին։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։